Դիրքում հանգիստ է լուսաբացը խաղաղ, սակայն մարտական հերթապահությունը շարունակվում է համաձայն հաստատված գրաֆիկի։ Անձնակազմը միշտ զգոն է, տրամադրությունը հենակետում մարտական։ Չի գալիս այդ մի պահ, թե քո զգոնությունը թույլացնել, աչալուրջությունը թույլացնել, ամեն վարկյան, ամեն պահ կարա անսպասելին լինի։ Դրա համար մեր հույսը, մեր զենքի, մեր միասնության վրա է։ Միշտ պատրաստ ենք։ Հովանեսը դիրքի ավակն է, մանրակրկիտ պատմում է իր առջև դրված խնդիրների ու մարտական հերթապահության առանձնահատկությունների մասին, ընդգծելով առաջնագծում բաց թողումներն ու թերացումները տեղ չունեն։ Դա է սահմանն անառիկ պահելու կարևոր նախապայմանը։ Մինչև ծառայության գալը, որ ասում են զինվորները սահմանին ծառայում են, մենք ուժողը պատմությամբ լցվում էինք, որ հիմա արդեն մենք ենք այդ զինվորները, ու շատ հպարտ են, որ հիմա ես այդ սահմանը պահում եմ։ Լիցքավոր։ Դիրքում հերթափոխի ժամ է, ծառայելով բանակում շուրջ 23 ամիս, կրտսեր հրամանատարը նաև նկատում է առանց ընկերական ու միմյանց նկատմամբ հարգալից վերաբերմունքի դիրքապահի պարտականությունները գերազանց կատարել հնարավոր չէ։ Պարոն կրտսեր սերժանտ, հերթափոխը կատարված։ Ամենակարևորը թե դիրքում թե ներքևում մեր զինվորների միասնականությունն է, ուղղակի որ մեր զինվորները իրար եղբորպես են։ Երբ նայում ես ներքևից, սահմանապահների այս դիրքը նմանվում է բերդի։ Իհարկե հասկանալի պատճառներով հենակետի տարածքը ցուցադրել չենք կարող, սակայն բերդ համլոց հիշեցնող այս դիրքը տղաներն այդպես էլ անվանել են՝ բերդակար։ Այս սահմանապահների տունն է, որը հարազատ վայր է դարձել յուրաքանչյուրի համար։ Թե իրանց խիզախությունը, թե իրանց անվախությունը, որ ամեն պահի, ամեն րոպե լինի գիշեր թե ցերեկ, մեր այսօր ժամկետային զինծառայողները պատրաստ են ցանկացած թշնամու հարվածը հետ մղելու։ Առաջնագծում օրվա ցանկացած ժամի հնարավոր է ցանկացած զարգացում, սակայն հակառակորդի հնարավոր շարժերը վերահսկելի են բոլոր կողմերից, իսկ սահմանի հուսալի պաշտպանությունն ու պահպանությունն իրականացնելու նպատակով դիրքում առկա են անհրաժեշտ բոլոր միջոցները։ Գիշերային դիտասարկերի, ցերեկային դիտասարկերի հեռադիտակների հետ կապված խնդիրներ չունենք, զենքով ապահովված են, զինամթերքով ապահովված։ Առաջնագծում ինժեներական ու ամրաչինական աշխատանքների իրականացումն անընդհատ է անվտանգության ապահովումն առաջնահերթ։ Արկային պաշտպանիչ պատեր, հաղորդակցման լրացուցիչ ուղիներ ու թաքստոցներ, որպեսզի դիտորդը պաշտպանված ու ապահով խրամաբջից կատարի դիտարկումն ու իր մարտական խնդիրը։ Իմ խնդիրն է հսկեմ օթային տարածքը, հարևան դիրքերի ազդանշանները, գետնատնակը։ Հակառակորդի շարժը մշտապես դիտարկվում է, խստորեն պահպանում են քաղաքական եւ անվտանգության կանոնները, բարձր հետախուզությունը։ Ժամկետային ծառայող Գրիշա Սիրունյանը մի քանի շաբաթից զորացրվելու է, սակայն հպարտությամբ է նշում, շարունակելու է մնալ զինված ուժերի շարքերում։ Ծառայության 2 տարիների ընթացքում է համոզվել, իր տեղը բանակում է ու հատկապես դիրքերում։ Հպարտ եմ, որ ծառայում եմ հայկական բանակում ու ծառայությունը շարունակելու եմ։ Մարտական իրադրությունը դիրքում ամփոփող է, հակառակորդի կողմից հրադադարի խախտումներ չկան, սակայն դիրքապահի օրը առաջնագծում սկսվում ու շարունակվում է ուսումնական մարզումներով։ Դրանք պարտադիր են անհրաժեշտության դեպքում ըստ մարտական հաշվարկների հստակ ու ճշգրիտ գործողություններ կատարելու համար։ Կրտսեր Սերժան Շարքային Սողոմոնյանը պատրաստ է մարտի։ Քնդացար Խաչատրյանը պատրաստ է մարտի։ Պարոն Կրտսեր Սերժան Ռադիկ Պողոսյանը պատրաստ է մարտի։ Ծառայության բնույթով պայմանավորված անձնակազմը դիրքերում միշտ է շարժման մեջ։ Ոստի չափազանց կարևոր է, որ զինծառայողների ծախսած էներգիան ամբողջովին վերականգնվի, սնունդը լինի լիարժեք, մատակարարվի ժամանակին պահպանվի անհրաժեշտ պայմաններում։ Ունենք տարբեր մսաբուծական պահածոներ, մսի պահածոներ, երշիգեղենը, ձուն, թխվասկաբլի, ամենիչով ապահոված է։ Սպաները զինվորների կողքին են մշտապես ու բոլոր հարցերով, պարբերաբար այցելում են, ստուգումներ անցկացնում, հետևում ծառայությանը, յուրաքանչյուր այցի ժամանակ զինվորներին փոխանցելով իրենց փորձը, գիտելիքները ու նաև ընկերական խորհուրդները։ Հովանես Պարաշյան, Արամ Սիմոնյան, Զինուշ։